դիժուր տեղափոխնելուց։ Եթե մեկը հիվանդ է ու չգիտի ինչ հիվանդ է, դա շատ վտանգավոր է։ Գիտես ինչքան լավ է, որ երբ մարդ աչքերը բացում, առաջին հայացքը ողջից։ Ծառան իր տիրոջ նման լինի։ Աստծո խոսքը խորունգ է, բայց անդոք չէ, մաքուր է։ Նրանց օրինակները մեզ խրատի համար է։ Բարի առավոտ էլի բարեկամներ, Փառք Տիրոջը այս հրաշալի օրվա համար եւ նորից միասին ենք այսօրը, որ Տերն է մեզ պարգևել։ Իդեպ ասեմ, այս քանի օրը շատ հրաշալի եղանակ է մեր Երևանում, թե արև, թե հով եղանակ եւ հաճելի այսպես օրեր ենք ունենում։ Այսօր մեր հյուրն է մեզ էլի Կարեն Պապյան եղբայրը, նա հովիվ եւ աստվածաբան է, առիթ ունեցել ենք իր հետ մի քանի անգամ ունենալու եթեր եւ այսօր նորից միասին ենք։ Կարեն եղբայր, շնորհակալ եմ, որ եկաք, ընդունեցիք։ Ես շնորհակալ։ Մոտենում է Պենտեկոստեի օրերը, մենք սրտատրոփ սպասում ենք, մեզ համար մեծ տոն է եւ արդեն մի քանի անգամ ունեցել ենք եթերներ տարբեր եղբայրների մասնակցությամբ եւ շոշափվել Սուրբ Հոգու էջքի մասին թեմաներ եւ այսօր էլ Պենտեկոստեն եւ Սուրբ Հոգին, այդպես Սուրբ Հոգին եւ Պենտեկոստեն թեմայի վերնագիրը ինչ նախաբան ունես, ինչի մասին է լինելու խոսքը։ Քանի որ շատ անգամ Պենտեկոստե ասելով մենք միայն Գործ Քառակիլոս երկրորդ գլուխն ենք պատկերացնում, ես այսօր կամենում եմ ներկայացնել օրենքի գրքում ներկայացված այդ հրաշք տոմի սկիզբը եւ նրա կարելի ասել առաջի մերժումը։ Մենք գիտենք, որ հիմա էլ է մերժում Պենտեկոստեն շատ շատերի կողմից եւ կամենում եմ այս հարցի շուրջ հետաքրքիր ուրեմն թեմա է, վստահ շատ օգնված ժամանակ ենք ունենալու, բայց մի երգ ենք պատրաստել, մինչև մեր մյուս սիրելիներն են միանան մեզ, լսենք մեր սիրելի Էլադա քրոջ երգերից մեկը, իր հեղինակային կատարմամբ Ես ունեմ քո կարիքը։ Yes,
ասում ես ինձ քայլիր Տեր, որտեղ էլ որ լինեմ ինձ հետ ես ես գիտեմ անգամ երբ քեզ չզգամ երբ ձայնդ չլսեմ կողքիս ես ամեն ժամ սպասում ես դու ամեն անգամ որ գամ որ զգամ ես ունեմ քո կարիքը ես ունեմ քո կարիքը Տեր ես ունեմ քո կարիքը ես ունեմ քո կարիքը Տեր ես ունեմ քո կարիքը ես ունեմ քո կարիքը Տեր ես ունեմ քո կարիքը ես ունեմ քո կարիքը Տեր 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 ես ունեմ քո կարիքը Մենք ամեն օր մեր կյանքի ամեն մի վայրկյանը իրոք նրա կարիք ունենք, որովհետև նրանով ենք մենք ապրում եւ սա մենք շատ լավ հասկանում ենք Երանյան քրիստոնյային ով գիտակցումը ունի այս գիտակցությունը իր մեջ եւ այս աղոթքը կենտրոնականությունն է իր կյանքի երբ որ արտահայտվում է ես քո կարիքն ունեմ անկախ ամեն ինչից Տեր նրանք ովքեր նոր միացան նորից ուզում եմ ներկայացնել մեր հյուրին մեր հյուրն է աստվածաբան հովիվ աստվածաբան Կարեն Պապյան եղբայրը եւ այսօր լսելու ենք նրան Կարեն ջան շնորհակալ եմ եւ սիրով լսում ենք քեզ Նախ կուզեի հիշատակել որ ընդհանրապես Պենտեկոստե բառը հունարենից բոլորը համարյա կարելի ասել գիտեն որ դա 50-րդ է նշանակում Ինչ տոն էր դա Երևանից սկսեց այսինքն Սուրբ Գիրքը երբ որ ներկայացնում է թե ինչ է զատիկը ներկայացնում է չէ այսինքն երբ որ ասում ենք Հիսուսը մեր զատիկն է գիտենք որ զատիկի տոնը առաջի անգամ կատարվեց Եգիպտոսում ու դա մնաց որպես հուշ իսկ Պենտեկոստի առաջի տոնը երբ կատարվեց երբ դա տեղի ունեցավ ասեմ ձեզ որ ըստ լուսնային օրացույցի ամսի 2-ին էր Պենտեկոստեն այսինքն եւ երբ որ Իսրայելի ժողովուրդը Եգիպտոսից դուրս էր եկել 50 օր անց նրանք գտնվում են Սինասարի տակ եւ ավելի շուտ մի քիչ շուտ էին գտնվում եւ 50-րդ օրը Աստված նրանց հետ խոսեց ու այդպես եղավ որ Տերը երբ որ խոսում էր եւ տվեց իր խոսքը այդ տոնը այդպես էլ մնաց հрьяաների մոտ որպես օրենքի ստացման տոն խոսքը հա խոսք եւ այդ խոսքը շատ կարեւոր էր ինչի է կարեւոր որովհետեւ վերցնենք Աստված որոշեց անապատում տա իր խոսքը եւ պատահական չի որ Եգիպտոսից դուրս եկած ժողովուրդը որը ժողովուրդ պետք է համարվեր այն պահից հետո երբ որ ինքը կանոնակարգ պետք է ունենար կանոնադրություն պետք է ունենար Աստված բերում է ու անապատում տալիս է իր խոսքը ասում է դուք ունեք կանոնակարգ այսինքն ազգ որպես հա սահմանադրություն ճանաչվելու համար սահմանադրություններ այո վաու շատ սիրուն է վերցնենք մենք Գործ Քառակելոց առաջի գլխում ենք այդ միտքը տեսնում երբ որ Հիսուսին մոտենում են աշակերտները ասում են երբ քո թագավորության այսինքն Երևանից հա երբ որ օրենքը ստանում են
դա սովորական օրենք չի, որ շատերը մտածում են օրենք, դա ուղղակի Ստիպված ենք անել։ ստիպված չէ, սա այն է, որ փրկված մարդկանց, Եգիպտոսից փրկված մարդկանց, հավատքով փրկված, ծովը հավատքով անցած մարդկանց է տրվում, նրանց է միայն տրվում կանոնակարգ, ոչ թե սովորական մեկին, ով որ փրկված է, նրան է տրվում, եւ այդ փրկվածներին, երբ որ տրվեց կանոնակարգ, նրանք ազգ դառան, պատահական չէ, որ հрьяաները անապատ բառին միդբար են ասում, Ինչ? Միդբար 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 Ինչ է Իրանից ներկայացնում միդբարը Միդբարը խոսքից դուրս Այսինքն անապատը մի վայր է որտեղ խոսք չի եղել Դրա համար անապատ է Այսինքն մի վայր որտեղ եթե խոսք լիներ այնտեղ արարչագործություն կլներ իրանք այդպես են ընկալում Այսինքն քանի որ խոսք չի եղել այնտեղ դատարկություն է բայց հենց Աստված տանում է հենց այնտեղ նրանց է տալիս խոսքը Շատ հետաքրքիր բան ես ասում որպեսզի նրանք ձևավորվեն հենց մի վայր որտեղ ոչինչ չկա ու այնտեղ նրանք պետք է խոսք ստանան Սենց մի դիտարկում շատ մտքիս եկավ ուղղակի կարող ասել որ անապատում երբեք ազգ չի կազմվել ազգերը կազմվել են բարենպաստ պայմանների մեջ Այո Սա ինչ-որ մի հատ առանձին հետաքրքիր մի պրոցես տեղի ունեցավ անապատի մեջ, որտեղ չկա բարենպաստ պայման, բայց ժողովուրդ։ Այո։ Վау։ Ես կուզեի մի քիչ ավելացնել, մի քիչ հեռվից գամ, որպեսզի հետո մեր խոսքը ավելի բարձր լինի։ Ծննդոց 10-րդ գլխում, երբ որ նկարագրվում է ազգերը նոյից հետո, այնտեղ կա 70 ազգ 70 ազգի անուն ա գրված այնտեղ եւ երբ որ Իսրայելի որդիները իջնում են անապատ ավելի շուտ Եգիպտոս ծննդոց գրքում 10-րդ գլուխ ասեցի իսա ելից առաջի գլխում ես բոլոր համարները հիմա չասեմ առաջի գլխի երկրորդ երրորդ համարներում ասում է թե չորրորդ ասում է եւ 70 հոգի էին Երկրորդ օրինաց 32 գլխում տալիս է որ Իսրայելի որդիների թվի չափ Ադամի որդիները տարածվեցին, այսինքն 70 մի րոպե, բայց Իսրայելը չկար այդ 70-ի մեջ։ Դառնում է, որ Աստված նոր ազգ է ստեղծում 71-րդը, բացառիկը, որը պետք է հենց սկզբից լիներ, բայց տեղի չունեցավ։ Մենք ինչ ենք տեսնում, ազգերը Նեմրոդին որոշեցին գլխավոր համարեն, շատ-շատերը, եւ Նեմրոդը գնաց հակա աստվածային մոտեցման եւ դեմ գնաց Աստծո խոսքին։ Եվ Աստծո պլանը չկատարվելու պատճառով Աստված նոր ազգ է ստեղծում։ Եվ այդ նոր ազգը Իսրայելն է։ Դրա համար բերում է անապատ ու ստեղծագործումը։ Այսինքն Իսրայելը միայն Եգիպտոսում չի ստեղծվել, հա, նրա պորտը այնտեղ կտրվել է, բայց ամրացել է Սինասարում։ Համարվել է ժողովուրդ։ Հետո անապատը մի տեղ է, որտեղ չկա քաղաքակրթություն, կարելի է այսպես։ Մի նոր քաղաքակրթություն դատարկություն, այդ իմաստով շատ հետաքրքիր է, շատ։ Եվ անապատի մեջ հետաքրքիր է, որ նրանում է կայանում, որ անապատում Աստված հետաքրքիր քայլ է անում։ Որոշում է բոլոր ազգին դարձնել իր մարգարեն։ Մենք գիտենք 19-րդ գլխում գրված ասում է դուք իմն եք, սովորական մարդիկ չեք, եթե իրավ իմ ձայնին լսեք, իմ ուխտը պահեք, այն ժամանակ դուք ինձ համար սեփական ժողովուրդ կլինեք ամեն ազգերից, որտեղ ինքն է բոլոր երկիրը։ Ինձ համար քահանաների թագավորություն սուրբ ազգ կլինեք։ Ձևավորվում է 19-րդ գլուխ
4, 5, 6, 7 համարները, 6 համարները։ Այսինքն Աստված ստեղծագործում է, որպեսզի ստեղծագործվի, նրանց տալիս այդպիսի հնարավորություն, բոլոր ազգը Պենտեկոստեի օրը լսում են Աստծո 10 պատվիրանները, Աստծո ձայնն են լսում։ Դա բացառիկ երևույթ է, որ ոչ մի ազգ չի ունեցել այդպիսի հնարավորություն, որ Աստված խոսի ու բոլորը լսեն։ Ինձ այսպիսի տեղեկություն կա, որ ոչ միայն հրեաներն են լսել, այլ նաև շրջապատի մյուս ազգերն են լսել Աստծո ձայնը, բայց չեն հասկացել կամ չեն ընդունել։ Կներես, Չէ, թեմայից դուրս է, բայց ես այս բանը չեմ կարող ասել, թե ինչքան ազգ կար շուրջ բոլորը, բայց նրանք այն մարդիկ, ովքեր դուրս էին եկել Եգիպտոսից, ինչ ազգությունից էլ որ եղածն են, նրանք լսեցին։ Այսինքն նրանք բոլորը լսան Աստծո ձայնը։ Ես հիմա ուզում եմ դա ֆիքսենք, որ Աստծո ձայնը լսեցին, բայց մենակ Աստծո ձայնը լսելը քիչ է, որպեսզի հասկանանք ինչ է կատարվում։ Սուրբ Գիրքը տալիս է, որ օրինակ Նեհեմիա 9:20-ում ասում է. «Եվ քո բարի հոգին տվիր նրանց իմաստուն անելու»։ Սուրբ Հոգու մասին է։ Հա, «Եվ քո մանանան չարգելեցիր նրանց բերանից»։ Այսինքն Սուրբ Հոգին հենց այդ ժամանակ նրանց տրված է եղել։ Ճիշտ է, մեզ համար անհասկանալի է ոնց է Սուրբ Հոգին գործել։ Շատ բան մենք միջև հիմա չենք իմանում Սուրբ Հոգին ոնց է գործել, բայց որ գործել է, որ տվել է այնպիսի հնարավորություն, որ բոլորը 10 պատվիրանը ոչ թե մենակ լսել են, այլ երբ որ մենք ուսումնասիրում ենք, տեսնում ենք նրանք տեսել են 10 պատվիրանը, այսինքն որպես մարգարե են նրանք եղել այդ ժամանակ։ Դա ես հենց այնպես չեմ ասում, հենց Ելիս 20-րդ գլխում տեսեք ինչ հետաքրքիր խոսք է գրված։ Եվ բոլոր ժողովուրդը տեսնում էին որոտումները։ Եբրայերենում որոտում բառը չի, ինչ որ ճիշտն է, եբրայերենում գրված է եւ տեսնում էին ձայները։ Call բառն է։ Այսինքն երբ որ ձայնը տեսնում է, հարցը առաջանում ոնց կարա մարդը ձայնը տեսնի։ Եթե ոչ, այն հնարավորությունը, որ Աստված տվել է։ Երկրորդ օրինաց 4-րդ գլխում էլ նույն այդ միտքը տալիս 12 համարում ասում է. «Եվ Յահվեն ձեզ հետ խոսեց կրակի միջից Իսրայելի հետ, չէ՞, խոսքերի ձայնը դուք լսեցիք, բայց մի նմանություն չտեսաք, միայն ձայնը տեսաք»։ Եբրայերեն քերականությունը դա ցույց տալիս, որ մենակ ձայնը տեսան։ Այսինքն ամբողջ ժողովրդին նա մարգարե դարձրեց։ Առաջի Պենտեկոստը ոչ թե Հիսուսի հարությունից եւ երկնքան բարձվելուց 10 օր հետո եղավ, այսինքն 50 օր անց, այլ առաջի Պենտեկոստեն այդ ժամանակ եղավ։ Իսրայելը այդ ժամանակ դառավ ազգ, բայց հետաքրքիր է, որպես ազգ ինչ բացառիկություններ ուներ։ Սուրբ Հոգին նրանց տրվել էր։ Չկա այդպիսի խնդիր, չէ՞, նրանք ունեին։ Գրված է Անգե 2:5-ում, ասում է. «Այն խոսքի համեմատ, որ ես կապել եմ ձեզ հետ, դուք Եգիպտոսից դուրս գալիս, իմ հոգին կենում է ձեր միջում»։ Այսինքն Եգիպտոսից դուրս գալիս Տիրոջ հոգին նրանցում էր։ Կարծես թե ամեն ինչ լավ է։ Նրանց համար գրված է, որ օրինակ Առաջի Կորինթացիս 10-րդ գլխում շատ հրաշք խոսքեր ասում է. «Չեմ կամենում եղբայր, որ չգիտենաք, թե մեր հայրերը ամեն էլ անպիտակ էին, ամենը ծով միջով անցան, ամենը Մովսեսով մկրտվեցան ամպումը, ծովում ամենը նույն հոգևոր կերակուրը կերան, ամենը նույն հոգևոր խմելիք խմեցին, որտեղ այն հոգևոր վեմից էր խմում, որ գնում էր նրանց հետ, եւ այն վեմն էր Քրիստոսը»։ Այդ իրավիճակը բոլորի համար նույնն էր։ Հիմա ես կամենում եմ մի ահավոր իրավիճակ դիտարկենք, ինչ տեղի ունեցավ ընդամենը 1 տարի անց։ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ 1 տարի անց խնդիրներ առաջացավ։ Եվ
երբ որ թվոց 10-րդ գլուխը կարդում ենք, տեսնում ենք, որ տեղաշարժվեցին երկրորդ ամսվա կեսին եւ երրորդ ամսվա, այսինքն Պենտեկոստեի օրը նրանք անապատում էին, դադար տվեցին, ստեղ անմիջապես չկա գրված Պենտեկոստե բառը բնականաբար, բայց ժամանակագրությունը որ հաշվում ենք, թվոց 11-րդ գլուխը նկարագրում է Պենտեկոստեն, անապատում։ Սինա սարի շարժվել են։ Բոլորի հետ գնում է վեմը։ Մանանան ուտում են։ Այդ տեղից սկսվեց։ Այդ կետից հիմա այդ եմ ուզում պատկերացնենք, գտնվում են թվոց 11-ում գտնվում են անապատում եւ տոն պետք է կատարվի, չկա գրված անմիջապես որ տոն պետք է կատարվի, բայց տոնի գաղափարը մենք հետա կտեսնենք։ Ինչա կատարվում, գրված է ժողովուրդը չարաչար տնջում էր Յահվեի ակաժների առաջին։ Հարց։ Ոնց հասկանանք։ Այսինքն եվրայերենում այդպես հետաքրքիր ձևակերպում կա ժողովուրդը այնպիսի խոսքեր է գրված, որ դիտավորյալ չար փնփնթում էին, հա, տրտունջ եւ գիտեին ում ուղված գրված է Յահվեի ականջներին։ Վաու։ Հենց հատուկ Յահվեի ականջներին։ Պատկերացնում եք, առաջի եւ կարելի ասել վերջի Պենտեկոստեն պետք է լիներ անապատում, որովհետեւ նրանք գնում էին մտնեին Քանանի երկիր, այսինքն դա իրենց համար այն մի հատ սովորական բան պետք է։ Այդպես էլ պետքա լիներ, հա։ Հանել ես դեպի տանես մեզ։ Հա, բայց տրամադրությունը։ Կարծես թե հա, բայց չէ, ձեր չի դառնում։ Դժգոհ են։ Նրանք չարն են։ Հարց առաջանում, ինչ չարություն պետք է լինի։ Տոն օրը նրանք ինչ չարության մասին է խոսքը գնում։ Ինչի են չարություն անում։ Ինչու է չարություն կատարում հենց տոն օրը։ Կարդում ենք։ Յահվեն լսեց եւ բարկություն բորբոքվեց։ Հետաքրքիր է, չէ՞։ Չկա կարծես թե գրված, թե ինչ են արել նրանք։ Մինչև օրը շատ-շատերը հարց են տալիս, լավ, ինչ արան։ Ինչն էր իրանց, այն որ ասում են մեղքը, հա, ինչի հետ էին նրանք դժգոհ, ինչից էին դժգոհում, ինչի համար էին դժգոհում, վերջը չի երևում առաջի իսկ հայացքից, բայց երբ որ սկսում ենք ուսումնասիրել, տեսնում ենք, չէ, հետաքրքիր փաստ կա, ինչի էին տրտնջում։ Ուրեմն Յահվեն էլ ինչի կրակը վառեց։ Հետաքրքիր է, որ նրանում է գրվածը բանակի ծայրը փչացրեց։ Ինչու հենց ծայրը, ինչ կար ծայրում։ Այդ ծայր բառը շատ հետաքրքիր է, որ շատ անգամ այդ նույն կառուցվածքը օգտագործված է ծերեր հասկացողության հետ։ Ծայր։ Այստեղ վառվեցին ծերերը։ Մենք գիտենք, որ Եգիպտոսից դուրս գալուց հետո Իսրայելի ժողովրդում կա 70 ծերեր։ Այդ նույն ծերերը պետք է Եգիպտոսում Ահարոնին ու Մովսեսին աջակցեին։ Նրա Աստված այդպես ասում, Ելիս 3-րդ գլխում ասում է, ծերերի հետ միասին գնում եք փարավոնի մոտ։ Մենք տեսնում ենք, որ ծերերը չեն գնում, ճամփից հեռանում են։ Հիմա մենք տեսնում ենք, որ այդ ծերերը վերանում են։ Այդ նույն ծերերն են, որոնք Ելից 24-րդ գլխում նկարագրված է, որ ծերերը Աստծո առաջ գնացին Մովսեսի եւ Ահարոնի հետ միասին, Ահարոնի երկու որդիներն ու հաց կերան։ Այդ ծերերը ունեին մեծ փորձառություն։ Ու մեկ էլ հիմա տեսնում ժողովրդի մեջ։ Ու մեկ էլ տեսնում ենք, որ 11-րդ գլխում նորից ծերեր են հավաքվում, 70 ծերեր։ Հենց 11-րդ գլխում։ Ինչի, որովհետև հին ծերերը ոչնչացրին։
Պատճառը ի՞նչն էր։ Պատճառը Ժողովրդի մեջ երկբառակություն գցելը, անհավատություն։ հիմա դրան ենք մոտենում։ Անհավատություն գցան։ Այսինքն, երբ որ մենք հիմա գալիս ենք Քրիստոսի ժամանակահատված, մենք տեսնում ենք, որ Քրիստոսը ում ձեռքի ներքո խաչվեց ծերերի։ Հիսուս ասում է, չէ, եւ նրան կմատնեն ծերերին, քահանապետերին։ Եվ այդ ծերերը ինչ են անում։ Որոշում են կայացնում խաչել։ Եվ Աստված Այսինքն սրա մեջ զուգահեռներ կա ինչ-որ 100%։ Հենց այդ ժամանակվա ծերակույտը վերանում է, Աստված նոր ծերակույտ է հավաքում։ Այսինքն նոր ծերերի խումբ է Աստված հավաքում։ Աստվածավախ կարելի ասել, աստվածաճանաչ։ Այսինքն ինչպես այնտեղ տեղի ունեցավ ծերերը մերժեցին, ոչնչացվեցին, այստեղ չենք տեսնում, որ ծերերին Աստված ոչնչացնում է Հիսուսի ժամանակ, չէ, բայց մերժվեցին, նոր ծերեր հավաքվեցին։ Եվ այդ նոր ծերերը թվոց 11-ում ստանում են նորից Տիրոջ հոգին։ Կարգավիճակ, ստատուս։ Հա, կարգավիճակ են ստանում։ Իրենք են դառնում հստակ առաջնորդները եւ պատահական չի այդ ամենը։ Այսինքն ներես ծերերը հին ուխտի մեջ նկատում են, որ մեծ նշանակություն ունեն ժողովրդի համար եւ հարգանքի արժանի, երբ որ ասում են ծեր, արժանանում են այդ հարգանքին, որտեղ փորձառու եւ ուղղորդող բան ունեն, հա, ասենց ասած, ազդեցություն։ Հա, բայց ես կուզեի հիշեցնել, որ այդ ծերերը, այդ 70-ը բացառիկ ծեր էին։ Դա ոնց որ ասած ժողովրդի ազգային ժողովն էր։ Հա, հասկացա։ Որոշում էր ազգի, ասենց ասած, ընթացքում էր։ Եվ հիմա թվոց 11-րդ ենք նորից վերադառնում, տեսնենք ինչի հին ծերերը վերացան, ինչն է պատճառը տրտունջի։ Մեկ էլ տեսնում են գրված է, որ նրանք սկսել են բողոքել, որ գիտեք, միս ենք ուզում ուտել։ Հալավ միս եք ուզում, միս եք ուտում։ Դրա համար խի Աստված սպանում է։ Կարծես թե անհասկանալի է, չէ՞։ Միս են ուզում, մսի համար կսպանի, չէ։ Մսի համար չի սպանում։ Երբ որ մենք կարդում ենք, տեսնում ենք, որ հենց միսը ուզելու ժամանակ, որ Աստված տալիս է, ասում է միսը դեռ նրանց ատամներին էր, նորից Աստված պատժում։ Այսինքն մի անգամ ծերերին է որ չչացնում, մի անգամ նորից ժողովրդին պատժում է։ Միսը տվել է ու նորից պատժում է։ Ինչ խնդիր կար։ Արդյոք միս ուտել այդ ձև հա մարդիկ կարող են լինել, որ ասեն, տեսնում եք, Աստված դեմ է մսակերությանը, բայց դա կապ չունի ընդհանրապես։ Տեսնենք ինչ խնդիրեր առաջացել, որն է պատճառը, որ նրանց Աստված պատժեց։ Կարդում ենք, որ ժողովուրդը տրտնջում է ինչի հետ կապված։ 6 համարում գրված է։ Հիմա մեր անձերը չորացել են, ամենևին մի բան չկա, միայն այդ մանանայի վրա է մեր աչքերը։ Հիշում եք, Սաղմոս 78-ում տալիս է, որ դա հրեշտակների հաց է։ Երկնային հացը նրանց չի բավարարում։ Հարց առաջանում, ինչու։ Հետաքրքիր է, ուստեղ նկարագրում է։ Եվ մանանան գնձի պես էր, սերմի պես էր, նրա գույնը սուտակի գույնի պես էր, ժողովուրդը ման էր գալիս, ժողովում էր, աղում էր երկանքով, հատուկ բառք այստեղ, ժողովուրդը ման էր գալիս, այսինքն մանանան ամենքը իրենը, որպեսզի գտներ իր բաժինը, պետք է ման գար, ժամանակ անցկացներ, հոգնեին, հետաքրքիր մի ավանդություն կա հրեաների մոտ, ասում են մարդը եթե նախորդ օրը աստվածահաճո կյանք ունեցել, մանանան իր վրանի մոտ էր։ Իսկ եթե չէ, մարդիկ գիտեին որն է իրանց մանանան, չգիտեն ոնց ման են գալ։ Իսկ եթե չէ,
Մարդ ընկած ման էր գալիս իր մանանան։ Շատ հետաքրքիր է, չէ՞։ Եվ իր մանանան այդքան հեշտ չէր գտնվում։ Այսինքն ով որ Աստծուն հաճելի կյանք էր ապրում, իր շուրջն էր, մոտիկ էր։ Այն որ չէ, խնդիր ուներ, տիրոջը։ Ման էր գալիս։ Պիտի ման գար։ Բայց հետաքրքիր մի ուրիշ բան կա։ Իրանից ինչ է ներկայացնում մանանը։ Մենք մանանայի հետ կապված ունենք հետաքրքիր նստեղ խոսքեր, որ մանանան ինքը սովորական ուտելիք չպետք է լիներ, որ աղային եւ այլն։ Մանանան այն տեսակի ուտելիք էր, որ մարդը ինչ ուզեր դա դառնում էր։ Ճիշտ է։ Այսինքն մանանան հավաքել եմ եւ ես հիմա որոշում եմ, վայ նենց եմ ուզում օրինակ ինչ լինի։ Օրինակ խորովածի հանգը։ Լավ, խորովածի հանգը։ Ես բուսական եմ ուզում օրինակն եմ։ Լինի խոր։ Օգնում է որ շուտ։ Ես ինչա կատարում, մարդը ուտում էր դա։ Այո։ Հիմա այս մարդիկ դժգոհում են այդ մանանայից, ինչի, որտեղ հոգնեցուցիչա իրենց Աստծուն լսելը։ Ճիշտ է։ Հետո պետքա փնտրեն, գրված է, պետք է մանգան, պետք է նիսա մի անգամ։ Հա, հետո մտածենք ինչ ուտելիք դառնա, դա էլ հոգնեց, ամեն օր դες մտածես, այսօր ինչ ուտեմ։ Բայց քեզ է տրված, դու ինչ կուզես դա թող դառնա։ Դա հրաշք է, մանանան դա հրաշք է։ Մանանա նշանակում է ինչ է սա։ Հա, վերջը ինչ է, անհասկանալի է, էլի վերջը ինչ է, որտեվ ինքը հստակ բան չուներ, ինչից է։ Այսինքն դա մի նյութ էր, որը ինչ ուզում էր դառնում էր, դրա համար հարցնել այդ բայց ինչ է սա, հիմա ինչ է, սա հաց է, սա պանիր է, սա կաթ է, թե պաղպաղական, մեկը կարող է որոշել, գիտենք պաղպաղակին ժամանակ չկա, ասել պաղպաղական, չէ օրինակ, այսինքն մանանան իրենք պետք է այդպես ման գային, այդպես պետք է ուտեին, իրենք դժգոհ են մանանայից, իրենք հիշում են, ասում են Եգիպտոսում, փաստան կապ կար էլի դեռ, պորտալները չէր գտել, Եգիպտոսում մենք բաների մոտ էինք, սեխ էինք ուտում, հետաքրքիր էր, մանանան չէր կարող դառնալ այդ սեխը այդ ամեն ինչը, սոխն ու սխտորը, այդ կերակուրները իրենք ուտում էին այն կարգավիճակում, որ իրենք ծառա էին, չէ, սխալ բառ եմ ասում, ծառա չէին, ճորտ էին, լավա ճորտ լինեն, բայց ուտելիքը տեղը լինի, հա, իրենց ուղղակի են, որ ասում ասեց թույլ էին տալիս ինչ-որ մի բանից ճաշակեին, բայց իրենք հստակ գիտեին սա են ճաշակելը, այսինքն իրենք պատրաստ չէին մասնակից լինելու այն ամենին, ինչը որ Աստված տալիս էր, իրենք էլ ձևավորում էին, չէ, մենք ամեն ինչը պատրաստ ենք ուզում, մենք հոգնում ենք, մենք հոգնում ենք, մանանայի հետ կապված այդպիսի վիճակա ստեղծվում, երկրորդ օրինաց 8-րդ գլխում կարդում ենք, գրված է, հիշիր այն բոլոր ճանապարհը երկրորդ համարից, որ քո Յահվե Աստված այս 40 տարիումը քեզ ման ածեց անապատի մեջ, որ քեզ խոնարհեցնե, քեզ փորձելու, սրտիդ միջին իմանալու, թե արդյոք նրա պատվիրանքները կպահես, թե ոչ։ Մանանան պատվիրաններ պահելու միջոցեր։ Ու ասում է, եւ քեզ խոնարհեցրեց, սոված պահեց, մանանա ուտեցրեց։ Այսինքն մանանան այն փորձարկման տեղն է, որ մարդը ամեն օր պետք է ունենար, իրենք հոգնում էին, ամեն օր ցույց տային, որտեղ մենք քո հետ ենք։ Օրինակ, 6 օր պետք է հավաքեին, 7-րդ օրը չպետք է լիներ շաբաթ օրը։ Իրենք չէին ուզում հավաձայնվեին, չէ, մենք պետք է դուրս գանք ման գանք։ Խի չեք լսում։ Իրենք ամեն օր ավելի շատ էին հավաքում որտներ։ Լսել պետք է, չափ կար, լսել պետք է։ Եվ երբ որ մենք ուշադրություն ենք դարձնում,
տեսնում ենք ոչ պատահականորեն հենց Պենտեկոստեի օրը նրանք Աստծո խոսքի դեմ են դուրս գալիս։ Այսինքն մանանայի դեմ դուրս գալը սա սովորական բան չէր էլի։ Աստծո հրամանի դեմ դուրս գալ էր։ Երկնային կյանքից հոգնալ։ Մի տարի էր անցել։ Հոգևոր ուտելիք էին ուտում։ Գրված է հոգևոր ուտելիք։ Մի տարի անց հոգևոր ուտելիքից զզվեցին։ Կանանք մի հարց, եթե սրա խորհուրդը փորձենք ավելի բացահայտենք, փաստորեն ինչ է կատարվում, Աստված սկսում էր այդ սահմանադրության գործընթացը, նա գիտեր, շատ լավ գիտեր, որ պետք է ժողովուրդը ձախողի։ Այնպես չէր, որ 100%-ով Աստված գիտեր, որ չի կարա պահի դա, սովորել է պետք դրան եւ ինչ-որ սահմանագիծ էր գծում արդեն, երբ վերցնեն, ինչքան վերցնեն, մյուս օրը չի, ինչ-որ նկատում եք, ինչ-որ սկսում էր սահմանադրություն գործել, հա, ժողովրդի մեջ, թեկուզ որ ձախողվում էին, բայց դրա մեջ ինչ-որ բաներ էին սովորում։ Սա ինչ-որ պետականության, այսպես ինստիտուտներ, կառուցում նրանց մեջ, հա։ Եթե քաղաքական լեզվով ասենք, այո, կառույցներ պետք է լիներ։ Եթե մենք ուսումնասիրում ենք, թե ինչքան դատավորներ կար Իսրայելում, 10-ապետը դատավոր էր, 50-ապետը դատավոր էր, զսպիչ ուժեր, նկատում եք, զսպիչ ուժեր, 1000-ապետը դատավոր էր։ Պատկերացրեք 600,000 տղամարդկանցից 10-ապետը, քանիսն է լինում։ Վաու, 6,000, թե? Չէ։ 60,000? 60,000 10-ապետ կար։ Քանիսն է լինում 50-ապետ։ Ես հիմա չեմ ուզում այդ ահարավոր մեծ թիվ ասել, 100,000-ից մի քիչ, այդքան մարդիկ էին հավաքվում, որպես օրենսդրության պաշտպանող ուժ։ Աստծո օրենքը նա մարդկանց համար օգտակար պետք է լիներ, ոչ թե վնասակար։ Սուրբ Գիրքը պատահական չի գրում, օրինակ Եբրայեցիս 10:15 համարում ասում է, բայց Սուրբ Հոգին էլ վկայում է մեզ այն առաջուց ասելով, թե սա է այն ուխտը, որ կդնեմ նրանց հետ այն օրերից հետո, ասում է Տերը, կտամ իմ օրենքը նրանց սրտի մեջ, նրանց խորհուրդների վրա կգրեմ։ Այսինքն, երբ որ Սուրբ Հոգու մասին խոսք միշտ գնում է, խոսում է, որ Աստված ուզում է, որ նրանց սիրտը փոխված լինի։ Այսինքն այն մարդը, որը մտածում է, որ Սուրբ Հոգին ունի, կարող է անօրեն լինել, դա բացառում է։ Իհարկե, միանշանակ։ Աստծո արքայության մարդը, Աստծո արքայության օրենքները պետք է պահի։ Միանշանակ։ Չկարա Սուրբ Հոգին ունենա ու ասի ես դե ոնց ուզում եմ ապրում եմ։ Շնորհքով փրկված եմ, ինչ ուզեմ կանեմ, մեկա փրկված եմ, կոպիտ ասած։ Փրկվել, ասում է, եւ ես ձեզ նոր սիրտ կտամ, Եզեկիել 36:26-ը, պիտի տամ, նոր հոգի պիտի դնեմ ձեր միջումը, վեր պիտի առնեմ մարմնեղեն սիրտը, եւ ձեզ քարեղեն սիրտը, մարմնեղեն սիրտը, իմ հոգին պիտի դնեմ ձեր միջումը, պիտի անեմ, որ իմ օրենքների մեջ վարվեք, իմ դատաստանները պահեք։ Այսինքն Սուրբ Հոգին ունենալը հենց Պենտեկոստեի սկիզբը դրանում էր, օրենքը ստանում էին, հոգին էր տվել այդ հնարավորությունը։ Դրեց մեր մեջ օրենքը Սուրբ Հոգու միջոցով։ Ինչ տեղի ունեցավ Իսրայելի հետ։ Իսրայելը որոշեց չհնազանդվի։ Եվ հենց ծերերը առաջի իսկ անապատում կատարվող Պենտեկոստեի ժամանակ նրանք դուրս եկան Աստծո խոսքի դեմ, որն էր Աստծո խոսքը մանանա։ Մանանան Աստծո խոսքներ։ Նայենք, տեսնենք ինչ ասում։ Կներես, մինչև մի հատ միտք առաջացավ։ Փաստորեն, եթե զուգահեռ տանենք նոր ուխտի մեջ, երբ որ խոսքը մեր մեջ դրեց Տերը, էլի ըմբոստներ կան։ Բնական։ Ըմբոստը որ հին ժամանակներից է գենետիկ փոխանցում, ինքը ինչ որ այս ինչ է կատարում, այս ինչ որ արդեն ես չկամ ստեղ, ոնց որ ուրիշ մեկն է, հա, սենց ինչ որ իմաստով լրիվ համաձայնում, ամբոստը մնում է ամբոստ։ Հիմա մանանայի հետ կապված երկրորդ օրինաց 8-րդ գլխի խոսքերը շարունակում եմ։ Քեզ սոված պահեց, մանանա ուտեցրեց, որ դու
որ ոչ դու ես ճանաչում, ոչ քո հայրերը, որ քեզ իմացնե, ինչ Շատ իմացնե։ սիրուն է։ Մանանան կերծնում էր, որ մարդը ինչ իմանար։ Ճանաչեր Աստծուն, Ոչ միայն մարդը հացով կապրե, այլ Աստծո խոսքը։ այլ Աստծո Յահվեի բերանից բերանից դուրս դուրս եկած ամեն բանով կապրե։ Շատ սիրուն է։ Սա Տեր Հիսուսը կրկնեց անապատում, Միանշանակ։ սատանայի պորտը տեղը դրավ։ Սա մնում է։ Երբ որ Պենտեկոստեի խորհուրդը փորձում ենք հասկանալ, այսինքն Աստծո խոսքը ինչքանով եմ ես թույլ տալիս Յուրացրել, ընկալել, ըմբռնել։ թույլ տվել, որ իմ ներսում գրվի։ Ալելույա։ Միանշանակ։ Եթե թույլ չեմ տվել, եկեք ուրեմն հասկանանք, որ ինչ եմ անում ես։ Եսայան տեսեք ինչա գրում։ Եսայա 50-ներողություն 63-րդ գլխում գրված է։ Բայց նրանք ապստամբեցին 10 համարն եմ կարդում։ Բարկացրին նրա Սուրբ Հոգին։ Ես հասկանում եմ, չէ՞, դիտավորյալ եմ են համարները կարդում, որտեղ Սուրբ Հոգուն են հենց ամիջապես։ Ինչպես բարկացրին, դու արդեն ասեցի, չէ՞, մանանա չուտելը, մանանայից հոգնելը, չհամաձայնվել, որ Աստծո բերանից դուրս եկած ամեն բանով մարդը կարող է ապրել, դա նշանակում է Սուրբ Հոգուն հակառակվել։ Միանշանակ։ Միանշանակ, ինչի մասն է խոսքը։ Եվ նա էլ նրանց ճշտամի դառավ, ով դառավ։ Սուրբ Հոգին այդ մարդկանց ճշտամի դառավ։ Ինքը պատերազմեց նրանց հետ։ Եվ նա հին օրերը Մովսեսին եւ իր ժողովրդին հիշեց։ Ուր է նա, որ վեր հանեց նրանց ծովիցը իր հոտի հույվով։ Ուր է նա, որ նրանց միջումը դրավ իր Սուրբ Հոգին։ Դրանից ավելի քաղցր բան Իսրայելի ժողովուրդը չպետք է ունենար իր կյանքում։ Նրանք պետք է վայելեին։ Վայելքը շատ Երկնային կերակուր։ Ունենաս ու տրտնջաս։ ու տրտնջաս, նրանք պետք է վայելեին 30-րդ գլխում հետաքրքիր խոսք է ասում 6 համար 30 երկրորդ օրինաց 36 եւ քո Յահվե Աստվածը կթլպատե քո սիրտը շատերը մտածում են մենակ նոր ուխտում պետք է թլպատություն ուներ, բայց այդպես չի քո Աստված կթլպատե քո սիրտը քո որքան սիրտը որ բոլոր սրտովդ բոլոր հոգովդ քո Յահվե Աստծուն սիրես որ ապրես։ Հալելույա։ Նույն գլխի 30 գլխի 15 համարից եմ կարդում։ Տես, ես այսօր քառաջին դնում եմ կյանքը եւ բարին, մահը եւ չարը, որ այսօր քեզ պատվիրում եմ քո Յահվե Աստծուն սիրես, նրա ճանապարհներում գնաս, նրա պատվիրանքները, կանոնները, դատաստանները պահես, որ ապրես շատանաս։ Որ քո Յահվե Աստվածը քեզ օրհնի այն երկրում, որ գնում ես նրան ժառանգելու։ Բայց եթե քո սիրտը ետ դառնա չլսես, այլ մոլորվելով ուրիշ աստվածների պաշտպան, անպատճառ պիտի կորչեք։ Այսօր երկինքն ու երկիրը վկա են կանչում 19-ից սկսեցի, որ կյանքը եւ մահը օրհնությունը անես կձեր առաջին դրի։ Ուրեմն ընտրիր կյանքը, որ ապրես դու եւ քո սերունդը, որ քո Յահվե Աստծուն սիրես, նրա ձայնին լսես, նրան հարես եւ շարունակություն։ Հալելույա։ Այսինքն Սուրբ Հոգին Պենտեկոստեի ժամանակ նրանց վրա եկավ ոչ պատահականորեն։ Սինասարում եւ ոչ պատահականորեն նորից Վերնատանը։ չէ ճանապարհին։ Նայեք 50 Թվոց 11-ում ծերերը երբ որ բունտ են անում, Աստված ծերերին ոչնչացնում է, նոր ծերերը հավաքում։ Աստված նոր ծերերը հավաքում ու Մովսեսին ասում է 70 հոգի հավաքիր եւ ամենքի վրա կդնեմ ինչա գրված կարդում եմ 11-րդ գլուխ 29 համար Մովսեսն ասեց նրան ինչի համար ինձ նախանձում Երանի թե Յահվեի բոլոր ժողովուրդը մարգարեներ լինեին եւ Յահվեն իր հոգին նրանց վրա դներ Մենակուն վրա դրա ցավոք ըստ Մովսեսի 70 հոգի վրա դրա ասում է ես ուզում եմ որ բոլորիդ վրա լինի Ինչու չեղա բոլորի վրա որտեվ մեծ մասամբ ժողովուրդը տես ինչ վիճակում են Պատրաստ չենք։
Այդ իմաստովներ հոգևորապես մերժողական դիրք էին։ Նայ, նրանք դրանից հետո անմիջապես 31 համարում գրված է Յահվեի կողմից մի հատ հողմ դուրս եկավ ծովի լորամարգիները բերավ բանակի վրա մեկ օրվա ճանապարհ փռեց պատկերացնում ես ամեն կողմից մի օրվա ճանապարհ այսինքն մոտ մի քայլելով եթե գնաս 25-30 կիլոմետր ճանապարհ միսա փռած ինչա կատարում նայ Պենտեկոստեի օրից հետո կարելի այդպես ասել, հա, որ 70 ծերերը ստացան Սուրբ Հոգին, մենք տեսնում ենք, որ ժողովրդի վրա Աստված բերում է թռչունները։ Հետո ինչ է լինում։ Ժողովուրդը այն բոլոր օրը, բոլոր գիշերը, հետևյալ բոլոր օրը վեր կացան լորամարգիներ ժողովեցին։ Այդքան շատ էր։ Բայց ինչն է հետաքրքիր ուշադրություն դարձր նրանք չմտածեցին ոնց անենք որ մեր վրա էլ Տիրոջ հոգին գա իրանց ուտելն էր պետք հասկացա իրենք նախանձավոր չեղան դրան հա բարի իմաստով հա իրենք Աստծո խոսքին լսել չկարողացան Պենտեկոստեի օրը նրանք տեսան, որ ժողովուրդ մեռավ, տեսան, որ կոտորվեցին, տեսան, բավականին շատ մարդ մեռավ, դա չխրատեց իրենց։ Շարունակեցին։ Նրանք շարունակում են։ Սուրբ Հոգին իջավ 70 հոգու վրա, 70 հոգի մարգարեանում էին ժողովրդի մեջ, դա իրենց ոչ մի բան չտվեց։ Ես գիտես ինչ հիշեցի Հիսուսի հրաշքը, որ կերակրեց խոսում էր, քարոզում էր եւ միևնույն ժամանակ կերակուր տվեց։ Եվ նրան փնտրեցին, որ թագավոր դնեն, որովհետեւ նրանց կերակրեց, ոչ թե քարոզը։ Խոսքը կարևոր չէ, կարևորը որ կերակրեց։ Հա, այսինքն դա միշտ շարունակ այսօր էլ այդ երևույթը կարելի ասել որ կա։ Եվ ինչն է հետաքրքիր, վեր կացան ժողովուրդը կերան, ասում է քի ժողովողը 10 քոր ժողովեց։ Ահա որ շատ։ Իրենց համար բանակի շուրջը փռեցին, որ չորանա։ Մանանան տես չէր։ Մանանան փչանտրեին։ Պիտի փնտրեին։ Մանանան փչանում էր։ Սա հավաքում են։ Դեռ միսը նրանց ատամների վրա էր, տակավին չծամած։ Յահվեի բարգությունը ժողովրդի վրա բորբոքվեց։ Այ, Հիսուս։ Յահվեն խիստ մեծ հարվածով զարկեց ժողովրդին։ Հարց, ինչու՞։ Այսինքն մենք տեսնում ենք նրանք մերժեցին Աստծո խոսքը։ Այդպես ասեմ, Աստծո խոսքը մերժելը Սուրբ Հոգին մերժելը նշանակում։ Իսրայելի ժողովուրդը առաջի Պենտեկոստեն սինասարում կատարեց։ Ես համաձայն եմ։ Երկրորդ Պենտեկոստեն անապատում կատարելու ժամանակ Աստուն մերժեց։ Իրենց համար կարևորը նյութ կարելի ասել, նյութականացված անհասկանալի է։ Սուրբ Գիրքը հետաքրքիր մեզ բան է հիշեցնում Գործք Քառակիլոց 7-րդ գլուխ, որ Ստեփանոսը այդպիսի հետաքրքիր քարոզ է ասում ու ասում է Իսրայելին խստապարանոցներ, սրտով ականջով չթլպատվածներ, դուք միշտ Սուրբ Հոգուն հակառակում եք, ինչպես ձեր հայրերը, այդպես էլ դուք։ 7-րդ գլուխ 51 համար։ Այսինքն Սուրբ Հոգուն նրանց հայրերն էլ էին անարգել։ Ինչի եմ ես դա հատուկ համել ուզում շեշտեմ, շատ-շատերը իսկապես այնքան լավ չեն պատկերացնում Սուրբ Գիրքը, մտածում են Սուրբ Հոգին մենակ Հիսուսի հարությունից ու բանից հետո է եղել, հա, համբարձվելուց հետո է եղել, չեն իմանում, որ Սուրբ Հոգին միշտ է եղել։ Արարչագործության հենց սկիզբը գրված Աստծո Հոգին շրջի մեր ջրերի վրա։ Եվ Սուրբ Հոգուն ասում են նրանք ինչ արեցին, չթողեցին, որ իրանց սրտերը ականջները թլպատի։
Իցև է դառնում։ Մարգարեներից որին չհալածեցին ձեր հայրերը, սպանեցին նրան, որ առաջուց պատմեցին այն արդարի Գալստյան համար, որ դուք հիմա մատնիչներ սպանողներ եղաք, որ օրենքն առակ հրեշտակների մատակարարությամբ եւ չպահեցիք։ Այս խոսքերը լսելով իրենց սրտներում կատաղում էին, ատամները կրճացնում նրա վրա, իսկ նա լցված Սուրբ Հոգով դեպի երկինք նայեց եւ Աստծո փառքը տեսավ։ Ստեփանոսը ներկայացնում է, որ դուք այլևս ժողովուրդ չեք, նոր ժողովուրդ Աստված հավաք, որտեղ դուք հակառակվել եք։ Որտեղ է խոսում Ստեփանոսը։ Շատերը ուշադրություն չեն դարձնում, որտեղ է Ստեփանոսը խոսում։ Ստեփանոսը խոսում էր Սինեդրիոնում։ Բարձր Սինեդրիոնը 70 ծերերն են։ Ստեփանոսը հայտարարում է, որ 70 ծերերի գործունեությունը դադարել է Աստծո մոտ։ Դուք մերժել եք Աստծուն։ Եվ նրանք լավ են հասկանում, խեն ոչ չասում Ստեփանոսին, ուզում են ասին, ինչա մենք այն 40 տարի դեռ պետք է մաքարենք, այսինքն մենք մերժված ենք, Աստված մեզ մերժել է, իրանք հրեաները լավ էին դա հասկանում, Ստեփանոսի ասածը։ Դա նշանակում է, որ իրենք միսիային սպասելու կամ ավետյաց երկիր մտնելու ուղիղ 40 տարի հետո իրենք կորցնում են Երուսաղեմն էլ։ Հա, դից ստատիստիկա է։ Այն որ ասում է պատահական չեղավ։ Այնտեղ էլ 40 տարի եղավ, այստեղ էլ 40 տարի եղավ։ Այսինքն մենք տեսնում ենք, որ Աստծո ժողովուրդը Աստծո խոսքը իր համար, երբ որ թանկ չի համարում, Աստված մերժում է։ Երբ որ իրենք Աստծո խոսքն են մերժում, Աստված էլ իրանց է մերժում։ Երբ որ Աստծո խոսքը մերժում ենք, նշանակում է Սուրբ Հոգուն ենք մերժում։ Երբ որ մերժում ենք, նշանակում է մենք երկնային կյանքն ենք մերժում։ Շատ հետաքրքիր է երկրորդ օրինաց 11-րդ գլխում գրված է, որ եթե նրանք 11-րդ գլուխ տեսեք հետաքրքիր խոսքեր 20 համարից գրիր նրանց քո տան դրանդինների վրա եւ դռներիդ վրա 10 պատվիրանները պետք է գրեին, որպեսզի շատանան քո օրերը, քո որկանց օրերը այն երկրի վրա, որ Յահվեն ձեր հայրերին երթում արավ նրանց տալու համար, որպես ինչ իբրև երկնքի օրեր երկրի վրա։ Այսինքն մարդը, երբ որ ապրեր Աստծո խոսքի համաձայն, ինքը պետք է ապրեր որպես երկնքի օրեր երկրի վրա։ Երբ որ իրենք առաջի Պենտեկոստեն անապատում ճիշտ կատարեին, իրենք վայելեին, ոչ թե ասեն ոնց ենք հոգնել քո խոսքից, ոնց ենք հոգնել քո խոսքը կատարելուց, հոգնել ենք, չենք ուզում մանանան։ Դրա համար եմ ասում մանանան խոսքի հետ սերտ կապված է։ Աստծո մանանան մերժելը նշանակում է Աստծո խոսքը մերժել։ Կարող եղբայր թույլ կտաս հարցեր մի քանի չգիտեմ վերջացրի թե չէ։ Հա, ես այն որ ասում եմ գլխավոր միտքը բերեցի, որ ցավոք այսօր էլ Սուրբ խոսքը մերժվում է շատ-շատերի կողմից, դա նշանակում է Սուրբ հոգուն մերժել։ Դեռիվ ընդունելի է, բայց մի քանի հարց, տես օրինակ, երբ որ հրեաների մասին խոսացիր, Սինեդրիոնի մասին խոսացիր, 70 ծերեր կան, մինչև այսօրն մենք գիտենք, որ հրեաները շատ լավ մեկնություններ են տալիս Աստծո հին ուխտի մեկնություններ Աստծո մասին տեղեկություններ եւ ճանաչողություն ունեն, հարցս այսպես եմ ուզում ուղղեմ, հնարավոր է, որ ընդհանրապես ոչ միայն հրեաներին վերաբերվում, այլ մեր ներկա քրիստոնեական, այսպես ասած, աստվածաբանությանն էլ սա վերաբերվում է այս հարցս։ Մարդը կարող է շատ լավ մեկնություններ տալ Աստծո խոսքից, լավ իմանալ Աստծո խոսքը, լավ քարոզել, հա, անգամ ուսուցիչ, վարդապետ, դուք էլ աստվածաբան եք, բայց
կարող է մերժողական դիրք ունենա այն իմաստով, որ իմանալով հանդերձ Աստծո խոսքը, բայց իր ամբողջ բովանդակությունը կամ հոգին, չգիտեմ ոնց կարելի է ձևակերպել այդ հարցը, ինչ որ ինքն էլ չպատկերացնի, որ մերժումը, այնպես չի, որ ուղղակիորեն դուրս էին եկել Աստծո դեմ, ծերերը լավ էլ գիտեին խոսքը, այնպես չի, որ չգիտեին, կարող է, որ այդ խոսքը օգտագործվի իմանալով, ունենալով հանդերձ իրենց շահերի համար, ոչ Աստծո շահերը կամ Աստծո ծրագիրը առաջ տանելու համար, այ ինչ բաժանարար սահմանագիծ կա դրա մեջ, ինչ կասես։ Շատ նուրբ հարց է դա, որտեվ սա ամեն մարդու սիրտ ինքը կարող է իմանալ մեկ էլ Աստված, որտեվ ոչ մեկս այդ նեղ հատվածում չեն կարող, չի ասում Աստծո խոսքը երկսայր սուրի պես է, որ մտնում չգիտեմ որտեղ է հասնում, ողնուծուց, սա Աստծո խոսքի հնարավորությունն է, կարծում եմ ամեն մարդ ինքը ուրույն կյանքում գիտի, երբ որ Աստծո խոսքը իր կյանքը մտնում, երկսայր սրի պես, ինքը ինչքանով է այն թույլ տալիս, որ ներս մտնի Սիրտը թափանց ոչ թե գիտություն, իմացականություն, այո, այսինքն կամ իր շահերի համար օգտագործելու։ Սա այս երևույթը այսօր էլ կա։ Այսօր էլ կա։ Դրա համար սա Պողոսը որ գրում է, չէ, ասում է Եբրայեցիս 4:12-ը, որտեղ Աստծո խոսքը կենդանի է եւ զորավոր, ամեն երկսայր սուրից ավելի կտրուկ եւ թափանցում է միջև շունչի, ոգու, հոդվածների, ծուծի, բաժանվելը եւ քննող է սրտի մտքերը եւ խորհուրդները։ Սա արվում է Աստծո խոսքը անում է։ Ոնց եղավ թվով բայց ում կյանքում անում։ Ով է այն մարդուն կյանքում սա անում է։ Ես համոզված եմ, որ բոլորի կյանքում է դա լինում։ Որոշները ուղղակի մերժողական են անցնում, բայց երևում են սաղի կողմից որպես լավ, սուրբ, հա, ինչպես 70 ծերերը, որոնք կոտորվեցին, հոն նրանք միանգամից չերևացին, նրանք երբ որ խոսում էին, ազգության մեջ, ժողովրդի մեջ տեսնում ենք հազարավորները ընդունում էին նրանց խոսքը։ Ազդեցիկ էին, նրանք էլ մեռան, չէ՞։ Այսինքն հետևորդներ ունեին։ Բայց երբ որ նրանք խոսում էին, այնպես համոզիչ էին խոսում, որ կարծես թե վատ բան չեն ասում։ Մենք քո ժողովուրդն ենք, էլի Տեր Աստված, դե ինչքան կարելի է մեզ փորձես։ Խես մեզ փորձում, խիչես ուրիշ տարբերակ մտածում մեր սնվելու համար։ Ընդամենը մի 10 օր պետք է դիմանային։ Տեսոնակ Հիսուսը խոսում է փարիսեցիների ասոցացնելով թաթխմորի հետ։ Չէ, ասում է նրանց փարիսեցիական կեղծավոր թաթխմորով չխմորվեք, հա, այտենց պատգամը, այդ իմաստը դրանում է կայանում, բայց փարիսեցիները շատ լավ խոսքի մեկնաբան էին։ Դե օրինակ Պողոսն էլ է փարիսեցի։ Եվ փարսեց Տեր Հիսուսը ոչ թե փարսեցիների դեմ էր կուզեի դա շեշտել, այլ իրանց կեղծավորության նրանց ովքեր կեղծավոր էին, որտեղ Պողոսն էլ էր փարսեցի։ Չեմ տեսնում որ Պողոսը կեղծավորություն արի։ Այսինքն դա շատ նուրբ հարց է։ Նորից եմ ասում, ամեն մարդ անհատական է։ Կարող է ինքը ներկայանա կատարյալ, բայց երբ որ խոսքը նրան ուղղվում է եւ այդ խոսքի դեմ ինքը ինչ որ ձևով ինչպես է վերաբերվում այդ խոսքի հետ, սա որոշիչը ցույց տա բոլորին, բայց Աստված հո տեսնում է։ Չենք կարող խուսափել։ Դա նարին է։ Դու ինչքան էլ ձև տաս, որ դու Աստվածահաճո ես ապրում, Աստված տեսնում է, թե քո սիրտը ինչքանով է թույլ տալիս, որ կենթանի զորավոր խոսքը ներս մտնի։ Հիսուսը առակ պատմեց, չէ, ճանապարհին սերմված է, բարի հողի մեջ սերմված է։ Դա հենց այնպես օրինակ չէր։ Այսինքն դա արտաքին, եթե ինչ որ մի բան կարող է երևա, նայ, մարդու կյանքը շատ լավ է, փորձառությունները գալիս է, սերմը կորում է։
խախտվում է շուտ, հա։ Սա նույն հարցը ամեն մի անհատ Աստծո խոսքով փորձվում է ով ուզում է լինի ինչպես Իսրայել ժողովուրդը Աստծո խոսքով փորձվեց այդպես էլ հիմա է փորձում իմ խոսքը դրանում է որովհետև Աստծո խոսքը ոչ թե մենակ պետք է ասենք երկսայր սուրի պես է այլ Աստծո խոսքը ինչպես Տիմոթեոսին Պողոսը գրում է Իմանկությունը ծուր գրքեր գիտես, որ կարող են քեզ իմաստուն անել փրկության համար, այն հավատի ձեռը, որ Հիսուս Քրիստոսումն է։ Ամեն գիրք Աստվածաշունչ է։ Ամեն գիրք Աստծո խոսքը Աստծո հոգին է։ Պողոսը բերում է դրան մոտեցնում, որ եթե դու Աստծո խոսքը մերժում ես, Աստծո հոգուն մերժում ես։ Միանշանակ դա Ուրիշ քննարկման ենթակա չի։ Քննարկման չի։ Պողոսը հա, այսինքն Աստծո հոգին նյութականացված տեսքով ունենք խոսքը։ Մարմին դարձավ եւ բնակվեց մեր մեջ։ Հիմա մենք խոսքը, երբ որ մերժում ենք, նորից եմ ասում, մերժում ենք հոգուն։ Մերժում ենք Սուրբ հոգուն։ Եղել է Եգիպտոսից դուրս գալուց հետո մնում է հիմա էլ։ Կանեմ մի հարց էլ տամ, շատ կարևոր է եւ այս կոնտեքստ, այս թեմայի մեջ է։ Դες օրինակ հնարավոր է որ ես շատ սիրում եմ խոսքը Տիրոջ եւ շատ զգայուն եմ նրբանկատ վերաբերմունք եմ ցույց տալիս, բայց երբեմն թուլանում եմ կամ տկարանում եմ կամ անգամ մեղանչում եմ որտեղ մարդ ենք մարմնի մեջ պատահում այս բայց միևնույնն է ես սիրում եմ այդ խոսքը ինձ համար դա արժեք ունի ոչ թե ես արդարացնում եմ մեղքը խնդրում եմ ճիշտ հասկացեք ես լուրջ հասկացա այլ պայքար կա իմ մեջ նախանձավորություն կա դա իմ կյանքիս եթե դա չլինի ես այդտենց գիտակցություն ունեմ եթե դա չլինի ես կմեռնեմ իմ կենսատու ուժը դա Աստծո խոսքն է Ընդհանրապես ես իմ մասին չեմ ասում ընդհանրապես ես երևույթի մասին բայց մարդ որը հիմա երկրորդ դեմքի մասին խոսենք շատ ուժեղ օրենքները պահող է նա ոչ թե որ իր համար հաճույք է Աստծո խոսք այլ որպեսի չգնա դժոխք արիսանց կոպիտ ասեմ կամ չմեռնի կամ վերջապես վատ բան չլինի իր հետ կամ իր ինքը տենց ինչ որ կարծում է որ օրենքը պահելով կարժանանա Աստծո բարեհաճությանը ինչ տարբերություն կա սրա մեջ ընդհանրապես երկուսն էլ խնդիր ունեն այսինքն հիմա բացատրեմ էլի երկուսը ինչու է կայանում նրանց խնդիրը Առաջին տեսակին խնդիրը նրանում է, որ ինքը ժամանակ Աստծո խոսքը մերժում է։ Ժամանակ է ժամանակ։ Այո, այդպիսի մարդիկ, որոնք մերժում են, ժամանակ է ժամանակ։ Բայց Հովհաննես ասում է, չէ, եթե մեղան չենք էլ, մենք բարեխոսում ենք։ Ես հենց դա եմ բացել, հենց հիմա հա հենց եմ։ Կներես ես շտապեցին։ Դա նորմալ է։ Իմ գործակներ սա գրում եմ ձեզ, որ չմեղանչեք, եթե մեկը մեղանչ է, բարեխոսում եք, բայց հիշեցնում եմ Պողոսը, որ մի մեղանչեք։ Այո, համաձայն, լրիվ համաձայն։ Սկզբունքայինորեն դա գիտակցություն է մեր մեջ ձևավորում։ Ու Պողոսը շարունակում այդ խոսքերը ասում է, ես սրանով գիտենք, որ ճանաչեցինք նրան, եթե նրա պատվիրանքները պահենք։ Այսինքն Տիրոջ պատվիրանները պահելը դա սիրուց դրդված է։ Միանշանակ։ Եթե ես մի պահ հայտնաբերում եմ, որ սիրուց չեմ դրդվել, մեղանչել եմ, ես ունեմ հնարավորություն ապաշխարել։ Այո։ Սա կա։ Երկրորդը, բայց դա էլ է խնդիր։ Դա չպետք է ասենք, գիտես, ախր քանի որ մենք մարմնի մեջ ենք, մենք կյանքի ընթացքում այդ ապաշխարության, մեղքի գիտակցության, փոխվելու, չեմ ասում նույն մեղքի մեջ հանկնելու, մտածելու, որ նորմալ է, նորմալ չի։ Այսինքն հասունության հետ մեկտեղ էլ մենք նկատում ենք բաներ կա, որ արդեն հետևում է մնացել։ Մենք այդ մեղքը չենք գործում։
բայց ոչ թե որ մեզ ստիպելով չեն գործում, այ հարցը սրանն է, ոչ թե մենք ստիպված ենք չգործելու, այլ մեր բնույթն է, գենետիկ փոփոխություն ենք։ Այո, այսինքն թե դու ոնց ես վերաբերում, երբ մարդը Տիրոջ պատվիրանները ուզում պահի։ Երբ որ Սուրբ Հոգին նրա սիրտը թլկատել է, երբ որ նա փրկություն մեջ է գտնվում, այսինքն նա ուզում է վայելի, նա խոսք ունի, նա վայելում է, նա ժողովուրդ է դարել։ Ասում մի ժամանակ ժողովուրդ չենք, հիմա ժողովուրդ ենք, ոնց է մարդը Աստծո խոսքը ստանում է, Պողոս առաքյալի խոսքերն է Եփեսացիս 2-րդ գլուխ։ Ով որ խոսքը ստանում է, ով որ ժողովուրդ չէր, դառնում է ժողովուրդ, որ ժողովուրդը 71-րդ մենք դրանից սկսեցինք։ Յուրահատուկ ժողովուրդ, որը Աստծունն է, մի ուրիշ բան, մի ուրիշ կարգավիճակում գտնվող ժողովուրդ։ Այդ ժողովուրդը պետք է ապրի իր թագավորի խոսքի համաձայն, սիրելով, ապրել, սիրելով, սա է կանոնը։ Հա, ոչ թե ստիպված։ Այն մարդը, ով որ ստիպված է պահում, Այս այդ ով ուզում է լինի։ Թևոս 11-րդ գլուխը ինչի ես ներկայացրեցի, որը շատ-շատերը անտեսում են։ Դա Պենտեկոստեի հրաշք տոնը ոնց նրա կողմից ոտնահարվեց, որտեղ նրանք ասեցին հոգնել ենք քո խոսքից, քո խոսքից հոգնել ենք։ Երբ որ մարդը հոգնում է, ոնց է հոգնում։ Շատ հետաքրքիր առակ ունի Տեր Հիսուսը, ասում է երկու որդի կային, մեկը թողեց գնաց, մեկը մնաց, այն մնացողը ինչ անում, նա մնացողը իր հորից էր հոգնել։ Ընկերների, սիրտ ընկերների հետ էր։ Նա իր հորից էր ահավոր ձևի հոգնել, որ հայրը դուրս է գալիս, ինքը չի մտնում հոր մոտ։ Հայրն է դուրս գալիս, ասում է ինչի չես գալիս։ Ինքը հորից էր հոգնած։ Ասում է ես քո խոսքից դուրս չեմ եկել։ Ախպոր նման, դու եթե ինձ հոգնել ես, ում է պետք իմ խոսքը որ պահում ես։ Ում է պետք որ կողքս ես։ Եթե իմ հետ չես, հա։ Հա, դու իմ հետ չես, բայց ասում ես ես քո հետ եմ։ Քո սիրտը իմ հետ չի։ Դրա համար Գործք Առաքելոց 7-րդ գլխում մի հետաքրքիր խոսք կա, որը ամենազորն եմ համարում, 39 համարում է գրված 7-րդ, որի մեր հայրերը չկամեցան հնազանդ լինել, այլ մերժեցին իրենց սրտով դառան Եգիպտոս։ Սրտով, սիրտը դուրս էին եկել, այդ սիրտը կապած է։ Թլպատություն չկա, սրտի թլպատություն։ Սրտի թլպատությունը Սուրբ Հոգին է անում։ Այո։ Մենք ուղղակի շատ անգամ մատների արանքով ենք նայում։ Աստծո խոսքին հնազանդվելը Հովհաննեսը գրում է ամենակարևորն է։ Առաջի թուղթ Հովհաննես 5-րդ գլուխ առաջի համարից ամեն ով որ հավատում է թե Հիսուսն է Քրիստոսը Աստված անց է ծնված, ամեն ով որ ծնողին սիրում է, նրանից ծնվածին էլ է սիրում։ Սրանով ենք ճանաչում, թե Աստծո որդիներին սիրում ենք։ Երբ որ սիրում ենք Աստծուն եւ նրա պատվիրանքները պահում ենք, որտեղ սա է Աստծո սերը, որ նրա պատվիրանները պահենք եւ նրա պատվիրանները ծանր չեն։ Ով որ ծանրություն ազգում, չի սիրում։ Նշանակում է նա չի սիրում։ Չի սիրում։ Միանշանակ։ Դրա համար մեկ-մեկը որ մարդիկ հարց են տալիս, Կարեն դու պատվիրանները պահում ես։ Իմ մոտ այդպիսի հետաքրքիր բան ասեմ, ինչից որոշեցի, որ ես Աստծուն չեմ սիրում։ Որ ինձ երբ որ այդպիսի հարց են տալիս, դա նշանակում է, Կարեն դու Աստծուն սիրում ես։ Տարբերություն չկա այսինքն, ճարելով կամ դա չկա, որովհետև եթե ես Աստծուն սիրում եմ, պատվիրանները պահում եմ։ Տես օրինակ իմ մեջ ինչպես եմ ես հասկանում պատվիրանները պահել, ոչ միայն կատարելու մասին է, իմ մեջ ոչ թե ասոցացված է պատվիրանները կատարել, պահելը նաև ասոցացվում է սրանով, որ թաքցնել, գրկել նրան, ոնց լցվել նրանով, ժամանակ առ ժամանակ
վերհիշել, վերարտադրվել, դա եռա քո մեջ, դա ինչ-որ մղիչ ուժ, գեներացնող ուժ լինի քո մեջ, կշտացնող, հոգիդ արթնացնող ուժ լինի քո մեջ, այս ամեն ինչը այս փաթեթի մեջ է ներառված պահելու։ Աստծո պատվիրանները դա Աստծո խոսքն է, չմոռանանք էլի, որ Աստված այդ խոսքերը ասել։ Ճիշտ է, շատ անգամ մարդիկ դա մոռանում են, բայց պետք է հիշենք, Աստծո պատվիրանները ինքն ասել, վերջացավ։ Չի քննարկում։ Նշանակում է, որ իր խոսքը, եթե ես նրան սիրում եմ, ընդունել եմ, ես չեմ էլ քննարկում։ Որովհետև այդ խոսքը, ինչպես արարեց Արեգակն ու Լուսինը, որ բնակվում է քո մեջ, նա է արարում, նա է ձևավորում, նա է կյանք տալիս, նա շարունակում է արարել, այս ամբողջ սրան հավատը, սրանով ապրելա պետք։ Հովանեսը էլի, ես մի քիչ Հովանեսի շատ անցամ, արդ այն, որ դուք լսեցիք սկզբիցը, թող բնակվի ձեզանում, ինչն է լսել, խոսքը, եթե բնակվի ձեզանում այն, որ սկզբից լսեցիք, դուք էլ կբնակվեք, որդու և հոր մեջ, դա ոչ թե սովորական արարում էր, մեկացման դու մտնում ես հոր, որդու, երրորդության մեջ ես մտնում, այսինքն դրանից բարձր ստատուս չկա, Աստծո գլխավոր նպատակը որն էր, հենց դա է, որ Աստված իր ժողովրդի մեջ շրջեր, ելից 10 ներողություն, ելից 25-րդ գլխում մենք կարդում ենք այդպիսի խոսքեր, ասում է, ինչի համար, ինձ համար մի սրբարան շինեք 8 համար, որ իրենց մեջ բնակվեմ։ Գլխավոր խնդիրը դրանում էր։ Դուք Աստծո տաճար եք, և Աստծո հոգին բնակվում է ձեր մեջ։ Այո, այո։ Եթե դուք Աստծո տաճար եք, ուրեմն դա, չգիտեմ, ուղղակի գիտես ինչն է հետաքրքիր շատ անգամ, երբ որ մենք համ ասում ենք Աստված պետք է մեզանում բնակվի, համ մատների արանքով ուրիշ բան ենք ուզում։ Պողոս Տեր Հիսուս այս խոսքեր ասում է, ով որ իմ պատվիրանքները ունի, նա է ինձ սիրողը, և նրանց պահում է, նա է ինձ սիրողը։ Ես հայրն էլ իրան կսիրվի։ Եվ ինձ սիրողը իմ հորիցը կսիրվի։ Եվ ես և հայրը շատ սիրում։ Շատ ուժեղ է, չէ՞ ասում։ Դա 21-րդ համարը։ Իսկ 23-ում ինչ ասում, եթե մեկը ինձ սիրում է, իմ խոսքը կպահե, իմ հայրը կսիրե նրան, և ես նրան և նրան մոտ կգանք։ Նայ, Հովանեսը ինչ հետաքրքիր բան է նկարագրում, որ Տեր Հիսուսի խոսքը եթե պահում ենք, այսինքն այն ծննդոցից սկսած մինչև վերջ, եթե ես իր խոսքը պահում եմ, ինչա տեղի ունենում, և նրա մոտ կգանք բնակություն կանենք նրա մոտ։ Երրորդությունը մեզ այցի է գալիս, կամ մենք ենք գնում երրորդության այցի, կամ իրենք են գալիս։ Դա չի մարդկության գլխավոր պահանջմունքը, որ վերամիավորվի իր հորը։ Դա Աստծո ծրագրի տրիումֆն է։ Աստծո ծրագրի տրիումֆն է մեզ համար, որ վերամիավորում լինի։ Դրա համար երբ որ Պենտեկոստեն մարդիկ ասում են ու նույն ժամանակ մերժում են Աստծո խոսքից ինչ որ մի բան, ես ասում եմ զգուշ եղեք սիրելիներ, դուք մերժում եք Սուրբ Հոգուն, չեք կարող համ ասեք Սուրբ Հոգի քեզ ընդունում ենք, համ էլ ասես ոնց եմ զզվում ես սրա խոսքերից, ոնց եմ հոգնել։ Կա եղբայր, մի բան էլ եթե թույլ տաս, չէ, թույլ տալու բան չկա։ Երևույթի մասին մի բան ասեմ, Սուրբ Հոգու մկրտության հետ կապված եւ վերջացնենք եւ դու եք կոչը տարա, որտեղ բավականին անցել է ժամանակը, բայց այնքան կարևոր թեմա է։ Տես օրինակ, այսպիսի ես ինքս օտար լեզուներին դեմ չեմ, բայց ես ինչ եմ նկատում այսօր, շատերին թվում է, թե եթե նրանք օտար լեզուներով աղոթում են, Սուրբ Հոգով մկրտված են, հոգին իրենց մեջ է, բայց կյանքի մեջ փոփոխություն չկա, ես ասենց ավելի սուր ասեմ, այսինքն խոսքը եթե բնակվում է մարդու մեջ, բնականաբար կյանքի մեջ էլ է փոփոխություն գալի եւ հոգու պտուղը ձևավորվում է այդ մարդու մեջ, չի կարող դա չձևը։ Տարիներ շարունակ ես նույնն եմ,
Ես իմ մեջ եմ էդի հայտնաբերել։ Ես նույնն եմ, չեմ փոխվում, բայց ես այսպես անպագորգոր հայտարարություն եմ անում, որ ես Սուրբ Հոգով մկրտված եմ եւ Աստծո հոգին իմ մեջ է։ Ինչու? Որովհետեւ ես օտար լեզուներով աղոթք եմ անում։ Կարևոր չի, պարտադիր չի խոսքը, սիրեմ, ունենամ, պահեմ։ Արդեն ես աղոթում եմ օտար լեզուներով։ Ես դեմ չեմ օտար լեզուների։ Ես ինքս այդ իրավունքով եմ ասում, որովհետեւ ես ինքս մկրտված եմ, բայց ինձ համար օտար լեզուներից առավել խոսքն է կարևոր, որովհետեւ դա է խոսքի արդյունքն է ապացուցում, որ ես, ինչպես դու ասացիր, դա է ապացուցում, որ ես հոգով մկրտված եմ, ես ունեմ Սուրբ Հոգին։ Ես փորձառաբար անկեղծորեն, այսպես ասած, վայելում եմ նրան, ինչու, որովհետև խոսքը սիրում եմ, այն բնակվում այն մեջ, նույնականացնում այն Տիրոջ հետ, սա է կարևորը։ Ասա։ Ինչ կասես, սրա վերաբերյալ կարճ եւ հետաքրքիր խոսք մի քանի անգամ շեշտեցիր, պահելը ինչ է նշանակում, չէ՞, պահելը։ Պահելը հասկացողությունը մենք դրախտում ենք հանդիպում առաջի անգամ, երբ որ մարդուն տրված էր, որ այգին, եդեմական այգին պահեր։ Երբ որ մարդը պետք է պահեր, չպահեց, մենք հետևանքը տեսնում ենք ինչա։ Պահելը դա աշկլույսի պես պահելն է։ Այո։ Պահելը դա միջև վերջ։ Ոնց կպահես քո տան մեջ քո գանձը։ Դու սիրտը դե ամիշտ ես հաշկտվել։ Եվան երբ որ Աստծո խոսքի վրա խոսք ավելացրեց, Աստված ասել էր չուտեք, ինքը ասել է որ չդիպչեք, դա նշանակում է Աստծո խոսքի վրա ավելացնել։ Երկրորդ օրինաց 4-րդ գլխում քանի անգամ հատուկ շեշտում է Աստվածաշունչը, Աստվածը ասում է ինչ որ լսել ես, չավելացնես խոսքի վրա ու չպակասացնես։ Ինչի է պետք, որ Աստծո խոսքի վրա չավելացնել, չպակասեցնել։ Պողոսից եմ կարդում։ Աստծո խոսքի վրա չավելացնել, չպակասացնելը դրա հետ է կապված։ Ուրեմն հավատքը լսելուցն է, լսելը Աստծո խոսքից։ Եթե Աստծո խոսքը պակասացրել ես, չի աշխատում։ Աստծո խոսքի վրա ավելացրել ես, չի աշխատում։ Հավատքը Աստծո խոսքից է, Աստծո խոսքը պետք է անարատ լինի։ Անկախ նրանից դու հասկացար թե չէ։ Ամեն։ Անկախ նրանից։ Դա ես հասկանում եմ, չեմ հասկանում, եւ ես կուզեմ նորից հիշեցնել։ Շատ-շատերը, որ այդ ասում եմ, պատվիրանները, ոնց պատվիրանները պահենք, որ փրկվենք, ժողովուրդ ջան, դուք փրկված պետք է լինեք, որ պատվիրանները պահեք։ Շատ լավ ես ասում։ Որովհետեւ Եգիպտոսից Իսրայել ժողովրդին փրկեց, նոր տվեց պատվիրանները։ Ոչ թե Եգիպտոսից չփրկած պատվիրանները տվավ, ասավ, տեսնեմ, կպահեք, կփրկեմ, չեք պահի, չեմ փրկի, չէ։ Ժողովրդին Աստված փրկումը նոր է տալիս պատվիրանները։ Եթե ձեզ այդ պատվիրանները, որը Աստծո խոսքն են, համահունչ չեն, ուրեմն պետք է ապաշխարել։ Տես շատ լավ օրինակ բերեցիր։ Ափսոս ժամանակ ես այնքան եմ շտապում, որ շուտ վերջացնենք, որովհետեւ բավականին անցավ, բայց սա կուզեի շեշտել քո այս տեքստի մեջ ուրեմն խոսքը չպակասացնես եւ չավելացնես, չէ՞։ Ինչա կատարվում։ Մենք վերցնում ենք խոսքը, իր բովանդակությունից կտրում ենք, պակասացրինք եւ մերն ենք ավելացնում վրան։ Դու նկատում ես ինչ կեղտոտ տականք երևույթ է սա։ Սա ըմբոստությունը Աստծո դեմ։ Սա հայոյանք է սուրբ։ Դու գտած ես Աստված ենք համարում։ Սա Սուրբ Հոգուն անարգանք է, ես չեմ ուզում շատ կոպիտ այսպես արտահայտվեմ, բայց իրոք անարգանք է, որովհետեւ դու անարգեցիր Աստծո խոսքի բովանդակությունը, դու բովանդակությունը չես ասում,
դու քո համար առանձնացրել ես ու ավելացնում ես։ Շատ հետաքրքիր է, շատ կարևոր։ Կուզեի մի բան էլ շեշտել, որ քո հարցը միջև վերջ Դու ես ասելով մեզ նկատի չունեմ, ուղղակի լրիվ հասկանում եմ։ Մի հատ տեղ նոր պահ կա, որ ժամանակ ես հանդիպում եմ մարդիկ, որոնք բարձրաձայն հայտարարում են, որ իրենք Տիրոջ հոգին ունեն, քո հարցերից մեկը դա էր։ Ու մեկ էլ տեսնում ես նոր տեսություն են առաջ քաշում, նոր բան են ասում են հոգին ինձ ասեց։ Հոգին, հա։ Ու հոգին ասեց։ Այսօր սովորական երևույթ է դա։ Ու ստեղ մի հատ նոր պահ կա։ Ես մի քանի անգամ այդպիսի դեպքեր ա եղել, մի քանի անգամ չէ, շատ, որ եղբայրների հետ խոսելուց եմ եղել, մեկ էլ հարց են տվել, ասել են Կարեն, դու որպես աստվածաբան, այս հարցին ինչ կպատասխանես։ Ու գիտես ինչ են ասել։ Օրինակ ինձ հոգին բացել է, որ այդ ձև է։ Ու սպասում եմ պատասխանից, ասում են հա, ասում դու այլ ընտրանք չթողեցիր, ասեցիր, որ հոգին ասել, եթե հոգին ասել է, ես ով եմ, որ մի հատ խոսք ասեմ, գլխիցս մեր բաներ չեմ հոգին ասել, հա, ուստես մտածում են, հա, էլի, այսինքն շատ անգամ սովորություն է դարել, լրիվ գցել Աստծո վրա, Աստված ասել։ Չէ, բա որ երկուսով վիճում են իրար հետ ու երկուսին էլ հոգին ասել ու վեճ աստեղծում, չես հասկանում։ Ու մեկ էլ վիճում են ժողովուրդ ջան, բայց զգացել եք, որ երկուսն էլ ասում եք հոգի ա ձեզ ասում, մի հատ կանգ առեք։ Լրջացեք, չէ։ Աստծո խոսքը մի հատ մոտեցեք Աստծո խոսքին, մի հատ երկուսն էլ հանդիմանություն ստացեք, որ ոնց կարա Տիրոջ հոգին ուրիշ ձև ասի։ Ասում է Մարգարեին ապտակում, ասում է այդ որ օրվանից Տիրոջ հոգին իմ վրայից եկավ քո վրա, հա, կհիշեք, այդ դեպք կա Սուրբ գրքում, պետք է շատ զգուշ լինենք, Աստծո խոսքը դա միայն 10 պատվիրաներով չի, ամբողջ ամեն ինչն է կոչվում Սուրբ։ Այո, 10 պատվիրանը առանձնահատուկ է, որ իր մատով է գրել։ Սա իր մատով է գրել ու դա կատարյալն է, դա բարձրագույնն է, բայց բովանդակություն կա։ Աստծո խոսքը Պողոսը ինչ ասում, ամեն գիրք Աստվածաշունչ են։ Ամբողջ գրքերը Աստվածաշունչ են, ամբողջ գրքերը։ Եվ այդ ժամանակ մենք հիշենք, որ ավետարան դեռ չկար։ Բնականաբար ավետարան չկա։ Պատահական չի Տեր Հիսուսի խոսքը, երբ որ ասում է ինչով ես դու դևահանում, միտեղ պատասխանում եմ առաքյալներից մեկը գրել է Աստծո մատով, մի ուրիշտեղ գրված է Աստծո հոգով։ Հրեաների գաղափարախոսության մեջ Աստծո մատ կամ Աստծո հոգին նույն հասկացողությունը կարող էր ունենալ, որտեղ Աստծո մատով 10 պատվիրանները գրվեց եւ ոչ միայն եւ Աստծո հոգով 10 պատվիրանները գրվում է մեր սրտում, խոսքը հոգի եւ կյանք է։ Հա, եւ համապատասխանեցված խոսքեր են։ Սիրելիներ, ուղղակի Աստծո խոսքը պետք է սիրել։ Այդպես բան կա, չէ, նո զավեշտալի, այսպես կատակի պես կարող ենք ասել, որ տարբեր եկեղեցիների հորիներ մտնում են Պողոսի մոտ, հա, հետո վերջում Պողոսը գժված դուրս է գալիս, ասում են, բայց ես դա նկատի չունեի, նրանք իր խոսքը փորձում են իրան մեկնաբանեին, բայց Աստված իրոք Աստված դա նկատի չուներ, ինչ ես դու խառնել, ինչ ես ուզում ցույց տաս, վերջը։ Տեր օրհնի քեզ, Կարեն ջան, եղբայրը շատ շնորհակալ ենք, իրոք շատ կարևոր թեմա էր, սա վերցնենք, սովորենք, սա մեզ հասունացնում ասելի քուրեր եղբայրներ, եթե Սուրբ Հոգի ունենք, ուրեմն դա նշանակում է խոսքը մեր մեջ բնակվում է եւ քննարկման ենթակա չի բնակվում, չունենք, մի սարքեք, անկեղծ լինենք, քո աղոթքով ավարտենք։ Մեր թանկագին Տեր, շնորհակալ ենք քո ողորմությունների համար, խնդրում ենք Տեր, քո խոսքը թող միշտ մեր սրտում լինի, քո ձեռքը մեզ թող առաջնորդի։ Օրհնիր բոլոր մեր ժողովրդին, օրհնիր եւ շուտ եկ Տեր Հիսուս, քեզ ենք սպասում։ Ամեն Տեր։ Հոգովդ եղիր մեզ հետ։ Այո Տեր։ Ամեն։ Հիսուսի անունով, փառք Տեր։ Ամեն։
Բարդ իրոք է, կանեն եղբայր, նորից շնորհակալություն, հաջողված եւ պատխաբեր եւ օրհնված եղիր եղբայրս։ Իսկ մենք սիրելի քուրի եղբայրներ առաջ Աստված կհանդիպենք վաղ առավոտյան ժամը 9-ին։ Մարանաթա, Տերը շուտով գալու է։ Ամեն։